Պարոն Աշոտյան, համեցեք կենտրոնական ամբիոնի մոտ։ Շնորհակալություն ազգային ժողովի մեծարգո նախագահ, արգաժան տիկին փոխոսնակ, նախագահի թեկնածուի արգելի պան Սարգսյան, արգելյան գործընկերներ, նման հարցերում դժվար է խոսել, երբ որ խոսքը վերաբերում է անձնական ընտրություններին, որովհետև մի կողմից ուզում ես հնչեցնել գնահատականներ, մյուս կողմից մտավախությունը ու ռիսկը մեծ է, որ ասածդ կարող է զանազան մեկնաբանությունների ենթարկվել և դիտվի որպես հաջողախոսություն։ Դրա համար, պարոն Սարգսյան, եթե թույլ տաք, այլ ձևաչափի մեջ կառուցեմ խոսքս, ձեր մասին պարզապես ասելով, որ ճիշտ թեկնածու, ճիշտ ժամանակին, ճիշտ տեղում։ Ինչպես արդեն այս դահլիճում խոսվեց, Հայաստանի Հանրապետության նոր նախագահի լիազորությունների շրջանակներում մենք ակնկալում ենք Խորհրդարանական Հանրապետության կայացման ճանապարհին ձեր լուման, պարոն Սարգսյան։ Ինչպես է դա արտահայտվելու։ Ես հետևել եմ ձեր արշավին, շատ տպավորիչ էր իրականում, և մյուս կողմից ես կխնդրեմ դահլիճում վերականգնել լռությունը։ Ձեր խնդրանքը բավարարված է, պարոն Աշոտյան, հարգելի գործընկերներ, խնդրում եմ պարոն Աշոտյանի ելույթի համար նպաստավոր պայմաններ ստեղծել։ Տիկին Զորաբյան, ձեզ եւս խորհուրդ եմ։ Այս դեպքում ոչ թե որպես գեղեցկության, այլ աղմուկի աղբյուր։ Պարոն Աշոտյան։ Շնորհակալություն։ Նորից կրկնեմ։ Հայաստանի Հանրապետության Սահմանադրությունը տալիս է հստակ տարածք, որտեղ նոր նախագահը պետք է գործի։ Այդ տարածքը կարող է սահմանափակ թվալ, և մենք կամ ոմանք ասեն, որ այս նախագահից ինչ է կախված, որ։ Բայց քաղաքակիրթ մարդիկ, տեղեկացված մարդիկ շատ լավ գիտեն ինչ է նշանակում քաղաքականությունը, այն միայն ռետորաբանություն չէ։ Իհարկե այդ տարածքը սահմանափակ է, պարոն Սարգսյան, բայց դուք վստահ եմ լավ ծանոթ եք Մանհեթենի էֆեկտին, այսպես կոչված։ Սահմանափակ տարածքի վրա կարել է և խրճիթ կառուցել, և կառուցել բարձրարակ շենք։ Ես մեծ հույս ունեմ, որ ձեր գործունեության շնորհիվ այդ տարածքը կդառնա Հայաստանի դեմոկրատական հերթական բաստիոնը, հերթական աշտարակը, որտեղից հնարավոր կլինի վեր կանգնելով ներքաղաքական գործընթացների վրա ապահովել սահմանադրական լիազորությունների լիարժեք իրագործումը։ Նման դեպքերում շատ բան կախված է մարդկանցից, ով է թեկնածուն։ Ձեր շատ կարևոր է, որ թեկնածուն կարողանա հավելյալ արժեք ստեղծել, հավելյալ քաղաքական արժեք ստեղծել, որովհետև սահմանադրությունը սահմանադրությամբ, բայց գալիս են անձնական հատկանիշներ, որոնք կարող են պահել պաշտոն այնպիսին, ինչպիսին որ կա, և կարող են լրացուցիչ հմայք կամ անգլերեն ասած edit value ստեղծել այս պաշտոնի համար, պաշտոնի դեպքում։ Ակնհայտ է, որ այսօրվա քննարկումները շատ խորհրդանշական են։ Ես հիշում եմ, որպես ազգային ժողովի 4 գումարման պատգամավոր 2008 թվականի մարտի 1-ի արտահերտ նիստը։ Այսօր մարտի 1-ին 10 տարի հետո մենք ոգեկոչելով զոհերի հիշատակը նաև այլ օրակարգ ենք քննարկում։ Մենք քննարկում ենք Հայաստանի ապագայի օրակարգ։ Այս 10 տարվա մեջ երկիրը փոխելու հետևանքով, երկիրը փոփոխվելու շնորհիվ, երկրում փոփոխությունները իրականացնելու շնորհիվ մենք ունենք լրիվ այլ քաղաքական օրակարգ։ Օրակարգ, որի մասին 10 տարի առաջ դժվար էր երազել, մտածել և հուսալ, որ մի օր Հայաստանում ունենալու ենք նման սահմանադրական քննարկումներ նման թեկնածուով։ Մեր գործընկերները, Տիկին Թանդելյանը մասնավորապես, ասաց, որ այս ընտրությունները այլընտրանքային չեն։ Երկու դիտարկում եմ ուզում անել։ Այլընտրանքային ընտրության դոմինանտը և պարտադիր պայմանը, կարծում եմ, հետ կոմունիստական հոգեբանության մնացորդ է։ Երբ որ բոլոր դեպքերում մտածում ենք, որ անպայման ամեն ինչ պետք է այլևս այլընտրանքային լինի, այդպեսի արշավ կար 90-ականներին, որ ինչ այլընտրանքային է, ուրեմն հաստատ ավելի լավն է, քան ոչ այլընտրանքային։ Թեպետ այսօր էլ դուք այլընտրանք ունեք, դուք կարող եք և կքվեարկեք դեմ։ Թեկնածուների հետ կապված հստակ սահմանադրական երաշխիքներ են եղել ունենալու այլընտրանքային թեկնածուներ։ Ուրիշ բան, որ քաղաքական տրամաբանությունը գործընթացների վերել է նրան, որ ինքնանպատակ առաջադրումներ չեն արվել, իսկ այն քաղաքական ուժերը, որոնք ուզում էին առաջադրել թեկնածու, չունային համապատասխան քաղաքական քվե։
Դիցուկ ունենք այլ ընտրանք, կամ այլ ընտրանք չունեն, երկրորդական այնուհանդերձ այս հարցը, թեպետ նորից կրկնեմ, այդ կոմպլեքսը վաղուց պետք է ախտարել։ Ես լսեցի գոնե այս պայի դրությամբ ձեր կոմից տրված բազմաթիվ հարցադրումներ, որոնց 99%-ը վերաբերում է տեղեկանքին։ Արդյոք սա է Հայաստանի նախագահից ակնկալվող քաղաքական օրակարգը, արդյոք սա է Հայաստանի քաղաքական ապագան որոշող օրակարգը, արդյոք չկային բովանդակային հարցեր, որ կարելի էր բարձրաձայնել, բացի Տիկին Նազարյանի բարձրաձայնած էկո հարցերից և պարոն Փաշինյանի քաղ բանտարկյաններին վերաբերող հարցեր։ Նախագահի թեկնածուն ծավալուն ծրագրային ելույթով հանդես եկավ, արդյոք այլընտրանքը անձերի մեջ է և ոչ թե գաղափարների։ Եթե կան այլընտրանքային գաղափարներ, ինչու նրանք չեն հնչում։ Անձերը դերակատարներ են այն ծրագրերի, որ մենք ուզում ենք իրականացնել, այս պայդրությամբ ֆիքսեմ, որ այլընտրանքային քաղաքական օրակարգ նախագահի թեկնածուին ուղղված այս դալիճում չի հնչել։ Հաջորդը։ Կարծում եմ, որ ողջունելի թեզը գլոբալացված պետության գաղափարը, որը խարսված է ազգային արժանապատվության և ավանդական արժեքների վրա, բարդ է լինելու համադրել դա, որովհետև մի կողմից գլոբալիզացիան պահանջում է մաքսիմալ բաց լինել դեպի աշխարհ, մյուս կողմից, եթե ազգը չի ստեղծել ինքնապաշտպանական մեխանիզմներ, բացը կարող է կործանման սկիզբ դառնալ, նման պետություններ շատ կան։ Ես հուսամ, որ նախագահի թեկնածու նախագահ դառնալու հետո այս թեզի շրջանակներում կոնկրետ գործունքայլեր կձեռնարկի, ոչ միայն ֆինանսական ներդրումների խրախուսման կամ Հայաստանի քաղաքական իմիջի բարելավման հետ կապված։ Այնուհանդերձ, կարևոր եմ համարում նաև այն հանգամանքը, որ նախագահ աշխատելու է նաև հաջորդ խորհրդարանի հետ։ Պարոն Սարգսյան, դուք ևս մեկ խորհրդարան եք տեսնելու ձեր գործունեության ընթացքում։ Դուք ևս առնվազն մեկ խորհրդարան և առնվազն մեկ կառավարություն եք տեսնելու ձեր գործունեության ընթացքում։ Հայաստանի քաղաքական պատմության մեջ դժվար է գտնել մի դեպք, երբ որ մենք այսօր ընտրում ենք մարդու, որ աշխատելու է նաև հաջորդ իշխանությունների հետ։ Եվ սա նույնպես քաղաքական հավելյալ արժեք ու կարևորություն է տալիս այս գործընթացին։ Դուք դառնալու եք յուրատուկ կամուրջ 6-րդ և 7-րդ գումարումների ազգային ժողովների միջև, ապրիլի 9-ից հետո ձևավորվող կառավարության և 22-ից հետո ձևավորվող կառավարությունների միջև։ Եվ դառնալու եք յուրատուկ ինստիտուցիոնալ ու քաղաքական հիշողություն, այն memory stick-ը, որը պետք է փոխանցի նաև Հայաստանում պետականաշինության հետ կապված ամբողջ տեղեկատվությունը, ինֆորմացիան, մշակույթը, որը դեռևս ձևավորման փուլում է նաև հաջորդ քաղաքական իշխանությունների։ Խոսքս ուզում եմ ավարտել մի պատմական դրվագով, պարոն Սարգսյանը շատ լավ դրվագներ հիշատակեց իր խոսքի մեջ, հիշում եք 3-րդ դարում կար ռոմեական մի կայսր Դիոկլետիանոս, որը շատ հզոր էր, կայունացրեց ռոմեական կայսրությունը, հետո հանկարծ որոշեց գնալ իր ծննդավայրում, իր այսպես այսօրվա լեզվով ասած հողամասում բանջար աճացնելու, ավելի ճիշտ կաղամբ, հերթով եմ գալիս։ Եվ երբ որ իր հետևից եկան հրավիրելու հռոմ, նա ասաց, դուք չեք գա, եթե տեսնեք, թե ինչ կաղամբ եմ աճեցրել ես։ Կարծում եմ, պարոն Սարգսյան, ձեր համաձայնությունը վերադառնալ մեծ քաղաքականություն պայմանված է նաև նրանով, որ այդ կաղամբը, չակերտավոր կաղամբը մեր երկրում մենք դեռևս միասին պետք է աճեցնենք։ Եվ քաղաքական անդորժողականության այն նոր մշակույթը, որ ձևավորում ենք այս լսարանում, կարծում եմ, բոլորի պատասխանատվության խնդիրն է, ոչ միայն քաղաքական մեծամասնության, որը համառ համբերությամբ կուլ է տալիս, չլսելու է տալիս, երբեմն ժայթքող երանգներ ագրեսիվության և պիտակավորման ցանկության։ Կարծում եմ, սա բոլորիս դոմինանտն է, ստեղծել քաղաքական նոր մշակույթ, որտեղ աճեցած կաղամբը չակերտավոր կլինի բոլորին։ Շնորհակալություն ուշադրության համար։